Мот 4 տասնամյակ առաջ էր, Աֆղանստանում ծառայելիս Քաբուլում տեղի ունեցած պայթյունը գլխի վայր շրջեց ոչ միայն Վաչիկի, այլև նրա ընտանիքի կյանքը։ 20-ամյա երիտասարդի կյանքը փրկել հաջողվեց, բայց լսողությունը վերականգնել ոչ։ 38 տարի է, որ արցունքն աչքերից, որ իմ տղան չի լսում։ 58-ամյա որդու խնամքը մոր ու մյուս եղբոր ընտանիքի ուսերին է։ Թշնամու կրակի բերան են, աշխատանք չկա։ Ամանորին ընդառաջ Հովակիմյաններին անակնկալ էր սպասվում։ Նրանց հոգսը թեթևացնելու համար Grand Holding-ի սեփականատեր Միքայել Վարդանյանը Վաչիկին 500,000 դրամ ֆինանսական աջակցություն է ուղարկել։ Այս ընտանիքը միակը չէ, որին բարերարն օգնության ձեռք է մեկնել։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության տրամադրած տվյալների համաձայն Տավուշի մարզում առաջին կարգի հաշմանդամություն ունեցող սոցիալապես անապահով 167 մարդ է ապրում։ Ամանորին ընդառաջ Միքայել Վարդանյանը նրանց բոլորին 500 հազարական դրամ օգնություն է տրամադրել։ Վարդանյանի կողմից ոնց որ Աստվածը մեզ հրկել է, էլի իրան ձեռքով մեզ համար հրկել է։ Երազում եմ, որ քայլեմ իմ ծնողներին օգնեմ։ Վաճագանի խնդրի մասին խոսելիս ամբողջ ընտանիքն է հուզվում։ Մանկական ուղեղի կաթվածի հետևանքով 19-ամյա տղան 2 տարեկանից քայլել չի կարողանում։ Ինքնուրույն գրեթե ոչինչ չի անում, այդ պատճառով էլ մայրը չի աշխատում։ Ընտանիքի ամբողջ հոգսը հոր ուսերին է։ Դիլիջանում վարձով են ապրում, աշակերտ և ուսանող պահում։ Չենք կարողանում էլ իրեն ընդհանրապես բժշկի տանենք։ Միքայել Վարդանյանի տրամադրած օգնությունը ճիշտ ժամանակին էր։ Վաճագանի քայլակը կոտրվել է, արդեն քանի ամիս է, առանց դրա տեղաշարժվել, բակիչն էլ չի կարողանում։ Անակնկալից տղան հուզվել է, խնդիրը կլուծեն։ Ամանորը մեկ հոգսով պակաս կդիմավորեն, բայց Վաճագանն ամեն ինչից առաջ մի ցանկություն ունի։ Ես գումար ինձ համար ուրախություն է պարգևում։ Ես ուզում եմ ես գումարով ինձ համար ձեպ և խաչ գնեմ, գնամ կնքվեմ։ Շատ շնորհակալ ենք Միքայել Վարդանյանից։ Ինչը իրամոտից Աստված պակաս ասում, հարվապատիկ իրան տա Աստված։ Դիլիջանցի Պետրոսյան Արայիկի կյանքը փոխվեց 2 տարի առաջ, դժբախտ պատահարի հետևանքով գամվեց սայլակին։ Բուժման ծախսերի պարտքերը դեռ չեն վճարել, այս օգնությունով շատ հարց կլուծեն։ Միքայել Վարդանյանը քիչ բան չի արել հայազգի համար, ապրեն իրանք։ 90-ականներին Ազատամուտու մարկի պայթյունը ճակատագրական եղավ Դավթյան Աշոտի համար, պայթյունից հետո տեսողությունն է կորցրել։ Սոցիալական խնդիրներն էլ շատ են, բարերարի հատկացրած գումարով հույս ունեն որոշները լուծել։ Նպատակ ունենք, ասեմ, մի հատ հավաբուն սարքեմ, մի հատ, ասենք, գոմ սարքեմ, թեկուս երկու խոս պահեմ, հավ պահեմ։ Ուզ մեքենայի վրա կրակես տանք։ 3 հոգի վիրավորվեց, 5 մեկը զոհվեց։ Տավուշի Լճկաձոր համայնքից Միրզոյան Վարդանն էլ 91-ին նոյեմբերյանի հատուկ գնդում մարտական գործողությունների էր մասնակցում, երբ վիրավորվեց ու հաշմանդամ դարձավ։ Դժվարությունները հեշտ են հաղթահարվում, ասում է, եթե մարդը մենակ չէ։ Միքայել Վարդանյանն անձամբ է եկել Վարդանի հետ զրուցելու և նվերը փոխանցելու։ 500,000 դրամից բացի բարերարը նաև կենցաղային տեխնիկա է նվիրել։ 167 մարդու համար նախատեսված բարեգործական ծրագրին ընդհանուր առմամբ Միքայել Վարդանյանն 84,000,000 դրամ է հատկացրել։ Ռուզաննա Վարդերեսյան, Լուրեր։